Երեք եւ ավելի երեխա ունեցող ընտանիքների թիվը Հայաստանում ավելացել է։ Ըստ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության վերջին 5 տարում շուրջ 40% աճ է գրանցվել։ 3 եւ պլյուս երեխաները 18 թվականին եղել են 8271, իսկ 21 թվականին արդեն 11438։ Այսինքն մենք տեսնում ենք ինչքան աճ կա, ավելի քան 3000 երեխայի աճ կա։ Նաև որոշակի օրենք կայունացել է ծնելիությունը։ Վերջին 5 տարիներին ամեն տարի Հայաստանում միջինը 36000 երեխա է ծնվել, ինչը մասնագետները դրական միտում են համարում, հաշվի առնելով, որ 2010-ից սկսած ծնելիության խիստ նվազման միտում էր նկատվում։ Գալստյանը սակայն նաև անհանգստացնող փաստ է նշում։ Չնայած ավելանում է 3 եւ ավելի երեխաներ ունեցողների թիվը, սակայն զուգահեռ պակասում են այն ընտանիքները, որոնք ունեն 1 կամ 2 երեխա։ Ըստ վարչության պետի, գործոնները տարբեր են՝ տնտեսականից մինչև սոցիալական։ Մենք խնդիր ունենք ապահովելու 3 պլյուսի շարունակական աճը, այսինքն ապահովենք, որ 3 պլյուսները շարունակեն աճել, եւ խնդիր ունենք խթանելու, որ առաջին երկրորդը էլի նույն խնդիրն ունենք, սկզբում գոնե կայունացնենք, էլ չնվազեն, հետո արդեն փորձենք աճի վրա։ Ըստ Գալստյանի, այդ ուղղությամբ պետությունը հետևողական աշխատանք է տանում։ Ծնելիության կայունացմանը եւ 3 ու ավելի երեխա ունենալու նպաստել են նաեւ պետության համալիր ծրագրերը եւ տրամադրվող ֆինանսական աջակցությունը։ Մասնավորապես առաջին 2 երեխայի դեպքում 300,000, երրորդի եւ չորրորդի դեպքում 1,000,000, 5 եւ ավելիի դեպքում 1.5 միլիոն դրամ։ Բացի այդ, 2022-ից 3 եւ ավելի երեխայի դեպքում ընտանիքին 6 տարի ժամկետով ամսական 50,000 դրամական աջակցություն է տրամադրվում։ Զույգերի վերարտադրողական նախասիրությունների մասին Մակի Հայաստանյան գրասենյակը Հայաստանում 2 համազգային հետազոտություն է իրականացրել 2011-ին եւ 2017-ին։ Երկուսն էլ ցույց են տվել, որ զույգերը իրականում ցանկանում են ավելի շատ երեխա ունենալ, քան այդ պահին ունեն։ Սակայն մի շարք խոչընդոտող գործոններ կան. բնակարանի խնդիր, ոչ բավարար աշխատավարձ, կանանց կողմից աշխատանքի եւ ընտանիքի համատեղում։ Եթե առաջին հետազոտությանն անդրադառնանք, այն ժամանակ ամենամեծ խումբը հարցվողների ցանկանում էր 4 երեխա ունենալ, եւ միջինում հարցողները 2-3-ն էին ուզում։ Այս վերջին հետազոտությամբ ամենամեծ խումբը նախընտրում է ունենալ 3 երեխա։ Մանուկյանի կարծիքով, եթե վերացվեն այն խոչընդոտները, որոնք թույլ չեն տալիս ընտանիքներին ունենալ այնքան երեխա, որքան իրենք են ցանկանում, Հայաստանի ժողովրդագրական իրավիճակը զգալիորեն կբարելավվի։ Լուսինե Գրիգորյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։